Նախ կուզենայի սկսել նրանից, որ անկեղծ ասած չզգացի այդ պահը երբեր, երբ որ դուրս եկա, որ այս օրենքը տեղական ընկերությունների դեմ աղված, որտեվ ելույթներ հնչեցին, որոնք ճիշտ ասած տենց մի քիչ մտահոգ չէին։ Հիմա ասեմ, թե ինչն է հարցը։ Ուրեմն, երբ որ խոսք գնաց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ուժը ստարտափերի գետն է, տեղից սկսենք Intel կորպորացիայի նախագահի այդ թևավոր խոսքը, ես ուզում եմ մի հարցադրում անել, իսկ որտեղից Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդ ստարտափերի նորաստեղծ ընկերությունների հոսքը, որտեղից, եթե ոչ հենց այդ մեծ ընկերություններից, այդ մեծ ընկերություններն են, որոնք ապահովում են այնպիսի էկոհամակարգ, որտեղ կարելի է ստարտափերի գետեր ստանալ։ Եվ առանց այդ մուլտինացիոնալ ընկերությունների, ամենևինչ թերագնահատելով տեղական ընկերությունների ոչ նշանակությունը, ոչ կարևորությունը, բոլորն էլ մեր համայնքի ներկայացուցիչներն են, շատերի հետ ընկերական հարաբերություններ ունեմ, շատերի հետ տասնյակ տարիներ աշխատել եմ, այսինքն որևէ մեկը իրենց շահը չի թերագնահատում, ժողովուրդ ջան։ Հարցը հետևյալն է, թե ինչպիսի գործիքակազմ զինապահեստ ունես, երբ որ խոսում ես տեխնոլոգիական ընկերության հետ և իրեն ասում ես, որ արի մեր մոտ ստեղծի 5 հոգանոց խումբ, 5 հոգանոց, քո ամենաբարդ ալգորիթմը, որը քո լաբորատորիայում կատարում ես, արի ստեղծի Երևանում և մենք քեզնից ոչ մի բան չենք ուզում։ Սրա համար անհրաժեշտ է գործիքակազմ, օրինակ մենք ունենք պոլիտեխնիկական համալսարան, մենք ունենք այսինչ հայտնի ընկերությունները, մենք ունենք այսքան 100 հատ ստարտափ ընկերություններ, և մենք ունենք այսպիսի պատմություն։ Եվ ձեզնից էլ ոչ մի բան չենք ուզում, այդ 5 հոգին բացեք։ Եթե դուք կարծում եք, որ այստեղ հարյուրավոր ընկերություններ են գալու, ես դա իմ երազանքը կլիներ, բայց այդպես չի լինելու, ժողովուրդ ջան։ Այստեղ գալու են այս ամեն ինչի արդյունքում, այդ 3 տարվա ընթացքում, նաև հաշվի առնելով նախկինում եկածները, ասենք միջև 10 ընկերություն։ Եվ այդ միջև 10 ընկերությունները միջինում ունենալու են միջև 10 աշխատակիցներ։ Եվ դա կլինի 100 հոգի, ինչ է, կարծում եք 100 հոգանոց ինչ-որ բանից պես բանա լինելու, ծրվելու է մեր ոլորտը։ Ես կարծում եմ, ես ավելի լավատես եմ, ես կարծում եմ, մենք պետք է այդ ուղությամբ չգնանք, մենք պետք է այո իդենտիֆիկացնենք խնդիրները և գնանք ու օրինակ պոլիտեխնիկի պատերից ներս մտնենք մեր բոլոր IT ընկերություններով, գնանք մտնենք այս ժողովրդին, ասենք, ժողովուրդ էս ինչա, մենք վախենում ենք 10 հոգանոց ընկերությունից ամերիկյան, որը կգա բոլորիս կսպանի այստեղ։ Եկեք մտնենք մի հատ հազարավոր մարդկանց սովորեցնենք, ամբողջ Հայաստանի տարածքում այդ թվում։ Պոլիտեխնիկ մտել եք, ժողովուրդ, խղճուկ վիճակում է, բայց այդ նույն հայկական ընկերությունները, ուրիշ ընկերությունները իրենք ունեն տրեյնինգ ռումեր։ Եկեք այդ տրեյնինգ ռումերը վերցնենք և տանենք համալսարան և կտենաք դրա փոփոխությունը ինչ կլինի։ Մենք 3 տարի հետո կունենանք լրիվ ուրիշ մակարդակ։ Այն ընկերությունները, որոնք ունեցել են հաջողություններ, այնտեղ հարյուրավոր արտասահմանյան multinational ընկերություններ են եղել և կան, և դրանցից հազարավոր տեղական ընկերություններ են ծնվել, և մեր տեղական ընկերությունները չպետք է վախենան ինչ-որ 10%-անոց բանից։ Եթե դուք կարծում եք, որ 10%-ի խաթր դուք կկորցնեք ձեր տաղանդը, ուրեմն դուք լավ ընկերություն չեք, ժողովուրդ ջան, մի վախեցեք դրանից։ Ես չեմ արդարացնում այս ամեն ինչը, ես անկեղծ հեռախոսազրույց եմ ունեցել մեր ասոցիացիաների նախագահների հետ, մի քանի ընկերների հետ, եկեք այս թիվը թվականակի իջացնենք, բայց եկեք այդ մեսիջը պահենք, էլի, որ սենց պուճուր չամի չի կա, հա, ինչ ասեմ, որ խոսում ես մարդու հետ, ասես, գիտես քեզ բան չեմ ուզում ես 5 հոգու համար, արի դիր, պիլոտ արա, չի ստացվի վերցրու գնա, միջև 2022-ի թիվը բան արա, ստեղ ընկերություն բացի։ Եթե դուք ասացիք պարոն Գորգիսյան, տա սևագործ աշխատանքի մասին, ինչ է, կարծում եք սևագործ աշխատանք մանեկող գալու է Հայաստան, գնալու է Հնդկաստան, Չինաստան, Մալազիա, այնտեղ բաբշե ձրի է ամեն ինչ, այդ սևագործ մարդ մանեկող է, որ երբեք չի գալիս Հայաստան, ցույց տվեք մի ընկերություն, որտեղ սևագործ գործ են անում Հայաստանում, միջին աշխատավարձը 1 միլիոն անցնում է արդեն, ժողովուրդ ջան, և այո, դրա պատճառը նաև այն է, որովհետև տաղանդավոր են հայ ինժիներները, այդ դրա համար այդ 1 միլիոնը անցնում, ոչ թե նրա համար միայն, որ վակում է, վակում ամբողջ աշխարհում է վակում տաղանդի, ամբողջ աշխարհը միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր աշխատատեղեր կա, և դրանք աճելու է այդ վակումը, եկեք այդ վակումը փորձենք լրացնենք, ու աշխարհի վակումը, ոչ թե Հայաստանի վակումը։
Եկեք կոնսենսուսային տարբերակի շուրջ խոսանք, ես անկեղծ խոսացինք 30-30 ա դրած, դրածավոր տեղական ընկերությունը 30 հոգի, արտասահմանյան ընկերությունը էլի 30 հոգի, եկեք այդ թվականակը իջացնենք այնքան, որ մենք բոլորս հանգիստ լինենք, ընդ որում ասեմ, որ այդ նույն ասոցիացիաները, որոնց հետ դուք խոսում եք, նաև ինձ ասում էին, որ այդ տեղականը 30-ն էլ ա շատ, որովհետև նոր տեղականը 5 տեղականին կջախջախի։ Ժողովուրդ ջան, եթե 5 տեղականը 30 հոգուց վախենում ա, չգիտեմ, եկեք պոլիտեխնիկը հզորացնենք, լավ այդ 30-ն էլ եկեք իջացնենք, եկեք իջացնենք, չգիտեմ, 25-15, բայց եկեք թողենք ես մի հատ խոսալու թեման ունենանք էլի այդ ընկերությունների հետ, անկեղծ ձեզ ասում սրա ազդեցությունը, ինքը բրենդինգային ազդեցությունը այդ մարդկանց հետ խոսալու, շատերը կասեմ, որ դա այո, բան չի, մրցակցային առավելություն չի եւ այլն եւ այլն, ճիշտ կասեք, բայց դա ոնց որ բանա, մի նախադասությունա, որը իմ զինապահեստի մեջ է, ձեր զինապահեստի մեջ կլինի, եթե դուք դրսում խոսալու լինեք։ Այսքանը կարծում եմ, խնդիր չկա, կոնսենսուսային տարբերակ գտնենք, շարժվենք առաջ։